Էլեկտրական ցանցերը խլեցին Սամվել Կարապետյանի ձեռքից, որ ինչ անեն։ Ախ, ինչ ասեմ։ Սենց խոսք կա, էլի, առակ կա։ Էշին որ տալիս են նախագահ, ասում է, այդ մարզը իմն է։ Նրան տվել են երկիր, ինքը ասում է, այդ մարզը իմն է։ Մարզը գիտեք որն է։ Դաշտերում էս կողքերով խոտ ալում։ Ասում է, այդ իմն է։ Տղա ջան, դու քո գործերով զբաղվի։ Քեզ երկիր է վստահված, քո երկիրը կառավարի, ամեն տեղ գլուխդ մի կողի։ Չգիտեմ, տեղ հակամարտություն կար, երևի Սամվել Կարապետյանը հայտարարություն է արել, որ ինքը դառնա վարչապետ, հա, ուղղակի խանգարել են, ուրիշ ոչինչ։ Սխալ է։ Էն մարդուն ուզում են քաղաքականությունից հանեն։ Թե ինչ ա ինքը ուզեցել ա, որ Փաշինյանի դեմ դուրս գա, դրա համար իրան գործից հանում են, դրա համար իրա ես իմ ունեցվածքը բռնագրավում են, ուզում են դատեն։ Նրան չի կարելի դատած, նա մեր Հայաստանի համար շատ բան ա արել։ Որ ավելի թանկ վաճառեն ժողովրդի վրա։ Հույս ունենք մի քիչ գոնե կէժանացնեն։ Եթե հակառակը։ Հնարավոր է հակառակը։ Եթե Փաշինյանի ձեռը լինի, հաստատ հակառակը կանի։ Հաստատ։ Ես մտքում հիշկայն ելնելու է։ Դե դու հա ասի, հա ասի, ասի տաս մեջ։ Արդեն ինչ ինքը ներքին կարգով ծրագրալ այն էլ անելու է։ Չէ, այն Սամվել Կարապետյանը լավ տղա էր, գործ արա, չէ։